Ինչու է աթեիզմը անտրամաբանական։ Աթեիստները ասում են. «Տիեզերքը պարզապես կա։ Դրա համար բանական կամ գերբնական բացատրություն պետք չէ»։ Բայց այստեղ մի հարց է առաջանում. ինչու ինչ-որ մի բան գոյություն ունի, գոյություն չունենալու փոխարեն։ Գոյությունը պահանջում է բացատրություն, իսկ գոյության բացակայությունը՝ ոչ։ Մենք ճանաչում ենք իրականությունը բանականությամբ։ Մենք հարցնում ենք. ինչու, ինչպես, ինչի համար։ Մենք գիտակցում ենք, որ իրականությունը իմաստավորված է, այլապես այն անհնար կլիներ հասկանալը։ Բայց եթե իրականությունը ճանաչելի է բանականությամբ, ապա այն պետք է ունենա բանական հիմք։ Աթեիստը ստիպված է ասել, որ բանականությունը պատահաբար է առաջացել նյութական իրականությունից, բայց սա բացատրություն չէ, այլ ավելի մեծ խնդիր։ Որովհետև եթե ամեն ինչի հիմքում ոչ բանական նյութական իրականությունն է, ապա ինչու է իրականությունը ընդհանրապես հասկանալի մեզ համար բանականությամբ։ Աստծո գաղափարը այլ բան է առաջարկում։ Այն ասում է. իրականության հիմքում կանգնած է ոչ թե պատահականությունը, այլ բանական իրողություն։ Եվ այդ բանական իրողությունը անձնավորված է, որովհետև բանականությունը պատկանում է միայն անձին։ Այդ պատճառով իրականությունը իմաստ ունի, օրենքներ ունի եւ կարող է ճանաչվել։ Հարցը սա է. ո՞րն է ավելի լավ բացատրություն՝ բանական աշխարհը առանց բանական հիմքի, թե բանական աշխարհը բանական Աստծուց։ Աստծո գոյությունը ոչ թե ավելորդ ենթադրություն է, այլ լավագույն բացատրությունը իրականությունը նկարագրելու համար։